Ինչ եք, ինչ տրամադրության եք, ինչ քեֆի, քեֆ, հալ։ Ում չբարևեցինք, ում չբարևեցինք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Էս ինչ լավ ջուր ա, մի հատ բջնին սառը ջուր։ Հա, բարև եղբայր։ Բարև ձեզ, սպասեք, ձեզ նվիրեմ սրանից։ Բարև ձեզ։ Ուզում եք սրանից նվիրեմ։ Ապրեք։ Լավ բան ա, չէ՞։ Ես շատ սիրել եմ սա։ Քո կուրտկեն հաստ ա, դու վերցրու, հետո կկպցնենք։ Իհարկե կլինի։ Ահա, նա այդ տենց որ չնեղվես անձամբ։ Անձամբ բան է։ Էս է քեզ։ Ոնց եք, ոնց եք երեխեք։ Դաս, բան, դաս։ Սովորում եք, լավ եք սովորում։ Այո։ Ամրոցի ճամփեն սարքվեց վերջը։ Հեչ գնացեք։ Տուրիստների հոսք կա, ժողովուրդ։ Այո, չէ, հիմա հեսա կգան կամաց-կամաց։ Էս ճամփեն բան օգնում ա այդ գործին, թե չէ։ Անպայման շատ է օգնում։ Էդ չի կպնում, հաստա կուրտկետ վերցրու։ Դու էլ Լավ, ասացած է։ Էլում, ում չտվեցի, ում չտվեցի։ Շատ լավ, շատ լավ։ Ում չեմ բարևել, ում չեմ բարևել, բարև։ Բարև, բարև, բարև։ Բարև ձեզ։ Լավ եք տրամադրությունները, քեֆ, հալ։ Ես ձեր առաջի այն տարիքով մարդկանցից մեկն եմ, որ մասնակցել եմ ձեր ցույցերին։ Ուրախ եմ, Մարտի 1-ից եղբայր։ սկսած։ Շնորհակալ եմ շատ, շատ շնորհակալ եմ։ Ես եմ շատ ուրախ։ Շնորհակալ եմ շատ։ Հյուրասիրություն ենք կազմակերպել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Սա ձեռի աշխատանքներն են։ Բարև ձեզ, բարև։ Հազար բարի, հազար բարի։ Էս գյուղի թխած լավաշ, հա։ Այո, այո։ Ահա։ Էս էլ ավելուկ ա։ Էս ի՞նչ ա։ Ձեթով ա, չէ՞ սարքած։ Ձեթով ա, հաստա։ Ահա։ Էս ի՞նչ ա։ Ձեթով ա սարքած, սա պասային ա։ Ահա։ Դա պանիր չէ։ Պասային պանիր հələ չեն հորինել։ Դեմ կլինի պասային, բայց Չէ, չի լինի, զտելով էլ չի լինի։ ճիշտ է, կենդանական։ Ահա, հարգելի գործընկերներ, ես իմ բրդուճը արի, խնդրեմ։ Լցրեք, բայց ես չեմ խմելու։ Գոնե կճախեցնես ինձ։ Ոյ, այս բուռն էս ա։ Ժողովուրդ, ես չգիտեի, որ Բջնիում, այս Բջնիում է ռշտան սարքում, Այո, հա։ այո, այո։ Էս ինչ լիքը լցրիր։ Պարոն Սիմոնյան, դե բան կանեք։ Պապիկյան, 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 էս կողմ։ Յո, Գալուս, էս դու ինչ ես անում ստեղ։ Լավ ես։ Լավ ես, բարև, ցածած ես։ Որտեղ ես, ընդ ես աշխատում մնա։ Ես ամ մի հատ արել լսեմ ինչ։ Հա։ Ո՞ր վարչապետ։ Ժողովուրդ ջան։ Մի հատ մի րոպե, սպասի, մի հատ Բջնի կենացը խմենք նոր։ Սիրելի բջնեցիներ, մտել ենք, ասում ենք, ա, տեսեք, ստեղի բնությունը լրիվ ուրիշ ա, բնությունը լրիվ ուրիշ ա, դե Պապիկյանը պատմաբան ա, չէ, ասում ա, սա պահլավունիների ժամանակներից եկած ճաշակով են պահլավունիները, տեղը որ ընտրել են, Բջնին մեր պատմության կարևորագույն տեղերից մեկն ա, ստեղ շատ կարևոր պատմական իրադարձություններ են մեզ համար տեղի ունեցել և մեր պետության ու պետականության կարևոր սիմվոլներից մեկն ա։ Էդ ա պատճառը նաև, որ մենք շատ կարևոր համարեցինք, որ ամրոց գնացող ճանապարհը կառուցվի, որ Փառք Աստծու եկեղեցու պատը կառուցվեց։ Էս ճանապարհը, որը էլ տասնյակ տարիներ չկար, բայց էս ճանապարհները շուտ են բանանում, շուտ են։ Այս մի վերջին հատվածը հին է, բան։ Հա, վերջին հատվածը հին է։ Շնորհակալ ենք Բջնի և բջնեցիների կենացը։ Վարչապետ, մենք էլ ենք շնորհակալ։ Կներեք, ես չեմ խմում։ Բարով եք։ Ժողովուրդ, էս ինչ ա դախ, հա։ Ձվով գիտեք ինչ լավն ա, պարոն վարչապետ։ Մեր մոտ սա չկա, բայց տեղեր կա, որ Բայց ռշտան շատ լավ բան ա, մեր խոհանոցի ամենալավ բաներից մեկն։ Բջնիում շատ են մատուցում։ Այս չգիտեմ, ես գիտեի գավառում ամենաշատը ռշտան։ Չէ, չէ, ռշտա ուտողները ասում են գավառի ռշտեն են Ո վարչապետ, մեր Տիկին Ավանեսյանին բաժակով շնորհավորենք։ Ահա։ Տիկին Ավանեսյան, ոնց որ թե ձեր ծնունդը բջնեցիները ոնց որ թե ավելի բան են, մրցակցություն ազգում եք տարբեր համայնքների միջև, թե ոնց ձեր ծնունդը շնորհավորում։ Լրիվ առողջ ապրել։ Նկատվում է, օղին, Շատ նեղություն չտանք։ Ահա։ Ապրեք շատ։ Այս ռշտան իրոք լավն է։ Օ, ժողովուրդ ջան, խաղաղություն լինի։ Շնորհակալ ենք։ Ապրի։ Ապրի։ Պարոն վարչապետ, Դուք բջնից եք, ես չգիտեի։ Պարոն վարչապետ, Հաջան։ ձեր գլխավորությամբ։ Հիմա աստեղ ով կա, սաղ էլ բժնեցի են։ Հիմա աստեղ ով կա, սաղ էլ բժնեցի են։ Ահա։ Ժամանակը մատ բան փոխեմ, վեհափառի պահում։ Այն մատ էս չէ, մատին բան։ Լսի, ես քաղաքապետ եմ, ես բանը պետք է գա վեհափառը դարի գինի։ Լուշը մեկա մեր ջուղի եկեղեցին, հետո պրոտոկոլում պիտի գանք Չարենց հավանի հետ գանգարել տղու, հետո գանք ստեղ եկեղեցին։Ին արդեն հիվանդ էր, հա, արդեն հիվանդ էր։ Գուշեմ էս բանն ասավ, գնացինք հաց ուտելու, մարզպետն էլ Հովհաննիսյան Հովիկն է, ասավ, ոնց բանի դեմ են պիված պիվի թեժ է։ Եկավ ցանցն ասի 4 շիշ պիվ, ալեն ուշադիր լսի, որ թարգման ես։ Ասի 4 շիշ։ Ասի 4 շիշ պիվա տարեք վեհափառի դեմ, գուշը վեհափառս բեսան խմցրի։ Հələ Տորիկյան է, հələ Տորյան է։ Վեհափառս բեսան խմցրի, գետին տնի քոֆի շոկ եղել ծաղկաձուրից։ Եկանք քիչ ակես գանգրեր տեղի մոտ, հետո իջ հարգելի Չարենց ասներ, բան մեկ էլ ֆարսենք տերեք բελգի այս եկեղեցին։ Իջավ արդեն լրիվ չկա վեհափառը։ Իջավ ասավ հարգելի Չարենց ասներ, ասենք վեհափառը, ես բժնի է։ Հարգելի Չարենց ասներ, ես թռնա։ Ողջ։ Պարոն վարչապետ, մի հատ դարձ։ Ժողովուրդ ջան, մեր երկիրը թող խաղաղություն գա, սա այդպես դժվարություն եք տեսել, դաժանություն եք տեսել։ Պարոն վարչապետ, բեր բժնի վրա քո կենացներ խմենք։ Տիկին Ավանեսյան կենաց խմեց։ Ես հոգով եմ խմել։ Ես խտացրում եմ, մենտեղ խմում եմ։ Դե դու ես խմի։ Խմի շնորհավոր։ Բոլորը տնական է։ Պարոն Փաշինյան, բոլորը տնական է։ Հա, եղբայր։ Իսկ վարչապետն էլ տնական է։ Հա, բայ չէ։ Դե ինչ, դուք էլ ամփոփեք ու գնանք արդեն։ Ես բռնեցի եմ։ 200 տարի բռնեցի եմ։ Մեր իմ ծնողները, պապերը սաղ եկել են։ Էս ամերոցի վերանորոգում որ եղեր է, էդի ես եմ արի իմ երկու տղու հետ։ Եկեղեցու պատը որ շարեցի, այն փլված պատը։ Իմ տղեկն է շարել։ Ես ամեն ինչից գոհ եմ, ինչ որ եղել է։ Դեր, այո, իրանց էդի հովանավորություն է եղել։ Մինա ծառերը կտրեցինք, մեր ծառերն են կտրել։ Շնորհակալ եմ, եղբայր։ Ես էլ եմ Շնորհակալ եմ, որ համաձայնվել եք։ Մինակ մի բան եմ շնորհակալ եմ։ Էդ էի մտածում, գիտես, գալու է ասում էի, հետաքրքիր է, տան մարդիկ նեղացած են լինելու։ Չէ, ես չեմ նեղացել։ Մինակ ես մի հատ բան եմ խնդրեմ, գերակաշռը իմ վրից հանեք, իմ տուն իմ ձեռից չառնեք, որովհետև իմ պապական տունն է, իմ հորս, պապիս, տատիս, բոլորի գերեզմանն ստեղ է, ես ոչ մեկ գերեզման չեմ թողել։ Եղբայր, Մենակ էդի։ Տուն ամրոցը պարիսպը փակում, հա, թե չէ։ Ոչ մի հատ, ոչ մի հատ։ Եթե չի փակում, շատ մաքուր ծառերն է, կտրել ենք լրիվ։ Եթե չի փակում, այսինքն որ լույսերը տանք, պարիսպը կերևա։ Դաժե ես ասում եմ։ Լույսերը դրած ա վառվում, բայց մութը տենայինք, այ չգիտեմ։ Ուրեմն, պարոն վարչապետ։ Հա, այ տեսեք որ լավ գործեր ենք անում։ Ես ամեն ինչի Եղբայր, եթե պարիսպը չի փակում, խնդիր չկա։ Ոչ մի բան չի փակեմ, ոչ մի բան չի։ Եթե ուզում են, ես կարամ այդտեղ մի հատ ֆոտո արեք իրիկվա ժամին, տունն էլ երևա, ցերեկն էլ, է բանն էլ, մի հատ ուղարկի ինձ, էլի։ Հիմա դուք կանեք նայեք, թե մի ջերմի սատում երևա, լրիվ։ Կերևա ստեց։ Գնացինք նայեցինք։ Հայդե, դավայ։ Տաթև, Տաթև։ Դու ճանաչում ես իրան, շուտ ես ճանաչում, հա՞։ Նույն դասանի։ Գիտես որտեղ ենք հանդիպել իր հետ։ Այ Վազգեն։ Հիշում ես Վազգենին։ Հա, իհարկե, իհարկե։ Իհարկե, իհարկե։ Կպցնեմ։ Լավ եք, երեխեք ջան։ Լավ եք սովոր։ Լավ եք սովոր։ Ում չի ասել։ Չնեղվեք, ընդհանրապես չնեղվեք, կտանք բոլորին։ Ես է, արի, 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 կպցնեմ իմ ձեռով, չէ, տենց չի, այս սենց է, այս սենց։ Ում չի ասել։ Ո, բայց ով ստանում է, դուրս եկեք, որ մյուսներն էլ առաջ գան, է։ Աղբոր համար։ Ինձ էլ մի հատ աղբորս։ Ինձ էլ կտաք իմ քուրիկների համար։ Խնամքով պետք է վերաբերվեք, այս Հայաստանի սիմվոլն է, շատ խնամքով պետք է վերաբերվեք։ Մի հատ էլ ինձ տաք։ Խնդրեմ։ Արի, դու որ վերցրիր, արի։ Հա, եղբայր։ Ինձ երկու հատ կտաք, իմ քուրիկներին տամ։ Իմ ու իմ ընկերոջ համար եմ ես վերցնում։ Ինձ երկու հատ կտաք, երկու հատ։ Մի հատ էլ ինձ, իմ քուրիկներին տամ։ Հաստատ է քուրիկին կտաք։ Հա, երկու հատ քուրիկին։ Իմ ու ընկերոջն է։ Իմ Արամ չգիտեմ, տա։ Մի հատ էլ տաք, մի հատ։ Վերցրել է երեխեք։ Հա, մի հատ պարիսպը նայենք։ Էս է։ Արանչիկ։ Քույրիկին ու աղբեր։ Մի հատ պարիսպը նայենք, պարոն մարզպետ, պարիսպը որտե՞ղ է եղել։ Նկարվենք, եղբայր։ Կարակ մտ նկարվենք։ Հա, Մի հատ մեծ խնդրանք ունենք։ Ասա, եղբայր։ Արո նայ։ Մեր եկեղեցին գրանիտ շարեցին։ Խոնավությունը պատերով փլվում է եկեղեցին։ Այդ հարցը պետք է լուծվի։ Ուրախ եմ։ Խոնավությունը պատերով լինում է, ելնում է։ Ու էդի շատ վտանգավոր է, կյանքը կարճացել է մեծ։ Ո՞վ է գրանիտ շարել։ Շուտ են շարել, էդի պետք է քանդվի, իրա հինը մնա, որ շնչի ինքը։ Մի հատ մասնագետ կուղարկենք նայենք։ Մեկ էլ մեր գիրքը կտրիչը տարավ ու չբերեց։ Մեր Այդ գրքի 600 տարեկան։ պատմությունը գիտեմ։ Գիտեմ։ Մենք էդ ենք ուզում, ուրիշ ոչ մի բան մեզ պետք չի։ Բայց այդ եկեղեցու հարցը երկար կյանք չունի։ Մասնագետ կուղարկենք։ Մերսի շատ, գոհ ենք ձեզանից։ Շնորհակալ եմ։ Նկար չունենք, նկարվենք, նկար, նկար։ Ո՞վ է նկարում բա։ Ո՞նց է գործերը։ Գնում է առաջ։ Ելնելու է, երբ ա ելնելու Ամեն ինչ կա, ջերմոցն էլ այս ճանապարհը իմն է, այս բանը ջերմոց որ կա, ֆոնտան գյուղի։ Հա։ Այդ որ անցնում եք սպիտակ։ Բա կոշիկի բանը երբ ա ելնել, նայ։ Կոշիկը բացած է։ Բացած է։ Բերել են, փախցրեցին, բերեցին, Հա, վայ, հա, լավ, լավ։ Աշխատում եք, արտադրանք տալիս եք, կարող եք վաճառել։ Վարչապետ մատ նկարվենք։ Շնորհակալ ենք, որ թոշակը բարձրացրի։ Ես առողջապահության որ ցրի արեցի դրանից մեր էս գյուղի Ամրոցի ճամփեն սարքի, Հրազդանի ճամփեն սարքի։ Եկի, պարոն վարչապետ։ Էդ էլ կսարքենք։ Այս գյուղի միջից գնում է դեպի Դաշնով, գնում է Դեպի ուր։ Դեպի միանում է Սոլակի ճամփին։ Ես տենց ճամփեքը սիրում եմ, տենց ճամփեքը շատ կարևոր է, վատն է ճանապարհը, գյուղի շատ տուրիստ է բերում։ Եվ գյուղերի համար շատ գնում են ցեխերի մեջ, էլի։ Զոր ջան, հերթով կսարքենք։ Շատ ուրախ։ Կա, չենք կարող մարտուները չհասնում է։ Հերթով կսարքենք։ Հետո մի հատ էլ ես մի հարց։ Այն խուժան գարեգինը մեր 1000 տարվա գիրքը Գիտեմ, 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 հա, զբաղվում եմ։ Զբաղվում եմ։ Հələ մի հատ ո՞րն է, ցույց տու, եղբայր։ Էս որ չերևա, էնի ամրոցն է։ Էնի ամրոցն է, հա։ Հələ նայեք, ա, ինչ հոյակերպ պարիսպներ են, հələ նայեք։ Բա տունը ուր է։ Հա, չէ, տունը չի խանգարում, փաստորեն։ Հա, չի խանգարում։ Չի խանգարում ոչ մի բան։ Սարեն է։ Հələ տես, բայց ինչ լավ բացվել է, ասա որ լավ բացվել է, ասա էլի, ասա, ասա որ լավ բացվել է։ Այն ժամանակ չէր երևում, գալիս ենք ստեղ, ասում են Պարիսպը, ասում ենք ուր է Պարիսպը, լիվ ծառերով փակ։ Շնորհակալ ենք, եղբայր, շնորհակալ ենք։ Ուրեմն ես սպասում եմ ձեր պատասխանին։ Շատ լավ։ Մի հատ էլ կնայենք, եթե չի խանգարում։ Որ դուք ուզում եք նայել։ Շատ լավ։ Որտեղ տեսա։ Բայց այնա հլնայ, հլնայ ինչ տեսարան է։ Հլնայ, ասենց բան Հայաստանում շատ չկա։ Այսքան պահպանված Փարիզ Հայաստանում շատ չկա։ Բայց այս կտորը որ արվեր ամբողջական դառնար լավ։ Որ կտորը արվեր։ Այս շարունակությունը որ նայեք, այս տանը խանգարում է։ Ձախ գնում է, էլի։ Հələ մի հատ նայենք, էլի։ Մոկետի գորգենը քաղաքական։ Իշխանությունը ձերն է, դուք եք տալիս կամ չտալիս, ես ինչ անեմ։ Արի մոտ։ Հա դե բայց այս շենքերը բան։ Հասցրած աստե, այս պատը տենում ենք, որ հին պատ կա դե։ Այս կտորը որ ամբողջական դարձնել են, միանար սա նրան լավ կլիներ։ Հա, դա վերականգնման հարց է։ Հա, վերականգնման հարց։ Կանենք։ Իսկ հոյակապ տեսարան է։ Բայց ասենք ժամանակին այս շենքի շինթույլտվությունը պետքա չտրվեր, էլ սենց բան չեն անում։ Պարոն վարչապետ։ Բայց հələ ինչ տեսարան, այս անգինա է, անգինա, այս մեր ինքնությունն է, այս մեր պատմությունն է, այս մեզ համար ամեն ինչ է։ Նոր կառուցված տեղեր երևում ա լրիվ։ Վերականգնված տեղեր։ Վերականգնված տեղեր։ Ամրակայում է։ Դե Պապիկյանը ասում է, որ մասնագետ կկանչենք, վերականգնվի այս կտորը, այն երկու, որ չկա պարիսպը, վերականգնվի, ամբողջականանա։ Էլի սա գիտենք էդի ոնց ա։ Չէ, դա բանը ԿԳՄՍ նախարարության վերահսկողության ներքո պետք է արվի։ Եթե աշտարակը գտել է։ Սիրելի բջնեցիներ, շնորհակալ ենք բոլորիցդ ջերմ ընդունելության համար, շարունակենք։ Ձեր թույլտվությամբ մենք ճանապարհը շարունակենք։ Գնացինք, գնացինք, գնացինք։ Սիմվոլ տակ մի հատ էլ։ Սիմվոլ։ Շնորհակալ եմ շատ։ Գնացինք, Ժողովուրդ ջան, շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք։ Բարև ձեզ, հա, գնանք արդեն, երեխեք։ Մեր ֆուտբոլի դաշտ էլ կա, էլի։ Ինչ ֆուտբոլի դաշտը լավն է, սարքվել է, հա։ Երբ ենք սարքել։ Չեմ հիշում, բայց լավ ասում։ Լավ, լավ եղել։ Հաջողություն, շնորհակալ ենք բոլորիցդ։ Շնորհակալ ենք բոլորիցդ, լավ եղեք։ Հաջողություն, շնորհակալ ենք բոլորիցդ։ Շնորհակալ ենք, եղբայր։ Էս էլ Բջնի մեր կանգառն էր, տենց էլ այդքան էլ չնախատեսված չէր ոնց որ, բայց լավ կանգառ էր։